Իսկ դու գիտե՞ք, որ ինքնազգացողության բարելավման ու առողջացման համար հարկավոր է ընդամենը ամեն առավոտ սովորական ջուր խմել։ Այն, որ ճապոնյան հայտնի է երկարակեցներով, գիտեն բոլորը, իսկ գաղտնիքը նրանում է, որ նրանք սովորական ջուր շատ են խմում։ Ճապոնական բուժման մեթոդ 4 բաժակ։ Արթնանալուց անմիջապես հետո, մինչև ատամները մաքրելը, խմեք 4 բաժակ ջուր։ Եթե դուք չեք կարողանում այդքան ջուր խմել միանգամից, ապա վարժվեք, սկսելով 1 բաժակից։ Մաքրեք ատամները և հետագա 45 րոպե ընթացքում մի օգտագործեք ոչինչ։ 45 րոպե հետո նախաճաշեք, կարող եք ուտել և խմել, ինչ ցանկանում եք։ Նախաճաշից հետո չի կարելի ոչինչ ուտել ու խմել 2 ժամ։ Ահա և ամենը։ Ճապոնացի բժիշկները նշում են, որ այդ կետ հնարավոր է ազատվել սրտանոթային համակարգի հիվանդություններից, արթրիտից, գլխացավերից, բրոնխիտից, ավելորդ կիլոգրամներից, փորկապությունից, երիկամների ու միզապարկի հիվանդություններից։ Ինչու է դա աշխատում? Քնի ընթացքում մարդու արյունը խտանում է, իսկ եթե առավոտյան մարդիկ ուտում են սենդվիչներ կամ խմում են սուրճ, ապա արյունը ավելի է խտանում։ Սուրճն ու թեյը ինքնին հանդիսանում են թեթև միզամող միջոցներ, որի արդյունքում օրգանիզմը սկսում է տարապել հեղուկի դիֆիցիտից ավելի շատ։ Այդ պատճառով առավոտյան հարկավոր է խմել ջուր, հետագա մարսողությունը կարգավորելու համար։